պարոն գնդապետ։ Եկար գոր, ապրես գոր որ եկար։ Լսում եմ պարոն գնդապետ, ինչ ա պատահել։ Լսին չեմ ասում, ուշադիր լսին չեմ ասում գոր, քեզ ինչի համար եմ կանչել։ Քեզ կանչել եմ գոր, որ դու տեղս իմանաս։ Մեր դիրքերից, որ մենք նահանջեցինք, ընդեղ ես զինվոր եմ թողել, ես պետք է գնամ իմ զինվորին հետ բերեմ։ Պարոն գնդապետ, ախր այնտեղ արդեն թշնամիներն են, ինչպես կարող ես այնտեղ գնալ, այնտեղ վտանգավոր է, ցավը տանեմ, պարոն գնդապետ, գոր, լսի ուշադիր, գոր, դու շատ լավ գիտես, ես ամեն պատերազմում հաղթանակ եմ դարել, եւ ամեն մի զինվորի համար կյանքով պատասխան եմ տվել, ոչ մի զինվոր ես չեմ կորցրել, առհասարակ այսօր այս պահին, որ զինվոր եմ թողել, դու գիտես, պիտի գնամ, բերեմ, արյան գնով ամնացել։ Իմ զինվորը ես հետ եմ բերելու։ Գոր, ես խնդրում եմ, քեզ կանչեցի նրա համար, որ դու իմ տեղը իմանաս։ Ախր պարոն գնդապետ, այդպես ոնց կլինի։ Լավ կլինի, ես էլ քեզ հետ գամ, պարոն գնդապետ։ Լսի ինչ եմ ասում, գոր։ Գնալու եմ ես մենակ, դու մնալու ես այստեղ։ Գոր, դու մեր ազգին շատ պետք ես, գոր, դու շատ լավ գիտես, որ դու ինքդ երգիչ ես, դու դպրոցներում դասավանդում ես, գոր, դու երեխաներ ես կրթում, երգիչներ ես դաստիարակում, դու ունես հայր, դու ունես մայր, դու ունես ընտանիք, դու ունես երեխա, հասկանում ես ինչքան ես պետք մեր ազգին, իսկ ես ում եմ պետք։ Պարոն գնդապետ, դու մեզ ես պետք, մեր ազգին ես պետք, մեր ժողովրդին ես պետք, պարոն գնդապետ, ախր ես մեր զորքը, քո կարիքն ունի, պարոն գնդապետ, առանց քեզ ինչ ենք անելու մենք։ Լսի գոր, ում եմ պետք ես, ում եմ պետք գոր, ոչ հայր ունեմ, ոչ մայր ունեմ, ոչ եղբայր ունեմ, ոչ էլ իմ վրա լացող ունեմ, հասկանում ես գոր, ում եմ պետք, գնա, գնա գոր, գնա! Արի հրամանդ։ Հրամանատար, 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 վայ հրամանատար, հրամանատար, Oh.
Գոր! Հրամանատար? Գոր! Հրամանատար! Պարոն գնդապետ, պարոն գնդապետ, պարոն գնդապետ. Գոր, կապտուր տղերքին, դիրքը վերադարձված է։ Ախր ես ասում էի, ես գամ քո հետ։ Գոր, գոր, գիտես, ինչը պարտպահեր, գոր, ես որ մոտեցա իմ զինվորին, նա նայեց իմ աչքերին և ասաց, ես գիտեի, որ դու կգաս, գիտես, ինչ պարտություն էր ինձ համար։ Պարոն գնդապետ, ախր դու վիրավոր ես, քո կյանքի գնով, դու արեցիր քո կյանքի գնով, պարոն գնդապետ։ Սա երջանկություն է, գոր, երջանկություն է սա, գոր։ Ախր, սրա երջանկությունը որն է, պարոն գնդապետ։ Սրա երջանկությունը նրանում է, որ ես մեռնում եմ իմ ընկերոջ ձեռքերի մեջ, իսկ դու շատ դժբախտ ես, որ քո ընկերն է մեռնում քո ձեռքերի մեջ։ Պարոն գնդապետ, պարոն գնդապետ, պարոն գնդապետ։